արևձը սիրելի հայրենակիցներ նախ ամենաառաջինը բոլորին խնդրում եմ ուղիղ եթերից տարածել շատ շտապ է սիրելի հայրենակիցներ դես եւ իմ ընկերները պատերազմից հետո մինչ այսօր փորձում ենք բոլոր հնարավոր խաղ մեթոդներով լուծումներ գտնել այս հայաստանի առաջ այս պահին ծառացած խնդիրների համար բայց հայաստանի հանրապետությունում ստեղծվել է իրավիճակ, որում բոլոր ուժերը տարբեր կերպերով փորձում են հանրությունը ապահել անհասկանալի իրավիճակի մեջ։ Հայաստանի հանրապետության քաղաքացին այս պահին տերյակ չի թե ինչը կատարվում հայաստանի հանրապետության արտաքին քաղաքականության, ռազմական վիճակի եւ անվտանգության մասով։ Հայաստանի հանրապետության քաղաքացին այսօր Ցյունի ոչ մի երաշխիք իր սեփական անվտանգության համար։ Հայաստանի հանրապետության քաղաքացին, երբ մամուլուն պատդվում են լուրեր, որ Ցյունիկը տալու են, սենց են անելու Մեգրիի Միջանցքի հարցը դեռ բաց է եւ բազմաթիվ նման հարցեր։ Հայաստանի հանրապետության բոլոր ուժերը գնում են քաղաքական քարոզարշավների, առանց դիտակցելու, թե ինչ է կատարվում Հայաստանի հանրապետությունում։ Այս պահին հանրությունը Ուղագի անհասկանալի իրավիճակում է։ Ադրբեջանական ձորքերը գալիս ներթափանցում են մեր ազգանային գոտի։ Կառավարությունը այս ամենին ոչ մի համապատասխան վերաբերմունք ցույց չի տալիս։ Մնացածը այդ ամեն ինչը օգտագործում են ուղագի քաղաքական դիվիդենտներ հավաքելու համար։ Հիմա կոչ եմ անում բոլորին այսօր ժամը 7-ին լինել նախագահական առանձնատան մոտ, որտեղ մենք կբարձրացնենք հստակ պահանջներ։ Բոլորին կոչ եմ անում ընդամենը իրենց կողմնակիցներին հրաժարվել այնտեղ։ Մեր պայքարը չունի առաջնորդներ։ Բոլոր այն մարդիկ, ովքեր կգան այնտեղ եւ կասեն՝ միացեք մեզ։ Սա այսինչ քուսակցությունն է անում, սա այսինչ անհատն անում, սա այնինչն է անում։ Բոլորը կստանան համապատասխան վերաբերմունք եւ կպիտակավորվեն որպես թուրք եւ կճանապարվեն այնտեղից։ Բոլոր մնացածին ովքեր միայն մեկ թիմում լինելու, հայ ժողովրդի թիմում լինելով պատրաստ են, բոլորիս համախմբումով միասնական ուժերով հասկանանք թե ինչ է կատարվում։ Ստանանք կոնկրետ պատասխաններ, թե ով է ինչ է նախագծել, Մեղրի Միջանցքը Ռոբերտ Քոչարնա տալիս, թե Նիկոլ Փաշինյաննա տալիս։ Բոլորով ովքեր մտահոգ են հայ ազգի համար։ Ոչ թե այս քաղաքական ուժի, ոչ թե այն քաղաքական ուժի, ոչ թե այս քաղաքական ուղղվածության կամ այն քաղաքական ուղղվածության այլ ընդամենը ըմ բոլոր մարտիկ, ովքեր դրել են իրans կյանքը, բոլոր իմ ընկեր ժոկատի հերամանատարներին եմ խնդրում, կոչ անում, նորից համախմբվենք հանուն Հայաստանի Հանրապետության, բոլոր քաղաքական գործիչ իմ ընկերներին եմ կոչ անում համախմբել հանուն Հայաստանի Հանրապետության առանց առաջնորդների առանց քաղաքական դիվիդենտների առանց որևից է այլ բանի միասնական բոլորով կանգնենք մեր պետականության կողքին այսօր մեր ժողովրդին ամեն օր սարսափի մտնող լորտում են պահում սյունիկի հարցով ապատեգակացությունը այլևս տարբերակ չի Մեզ կոնկրետ տեղեկատվությունն է պետք։ Մենք ոչ մի կառույցի անունից հանդես չենք գալիս։ Մենք ոչ մի կառույցով հանդես չենք գալու։ Մենք հանդես ենք գալու որպես հայ մարդ, որպես մարդիկ, ովքեր իրենց պետականության կողքին են։ Մարդիկ, ովքեր գնում են պայքարի ոչ թե քաղաքական դիվիդենտների, քաղաքական շահի։ Մենք սպասում ենք, որպեսզի ինտրյուցիոնները հայտարարվեն, և մենք ոչ մեկ տեխնացու չենք, և կարող ենք առանց դրոշներ պայքարի հայտարարել։ Մենք ունենք քաղաքական միավորներ, մենք ունենք հայ ազգ, և որպես հայ ազգ կոչ եմ անում բոլորին, նորից եմ ասում, իմ արտասահմանում գտնվող ընկերներին, ովքեր այսօր հանրային և հասարակական գործունեության պես զբաղվում քաղաքական գործունեությամբ։ Իմ Հայաստանում գտնվող քաղաքական գործունեությամբ, հասարակական գործունեությամբ զբաղվող ոկերներին, իմ մարտական ոկերներին, մարտի դաշտի ոկերներին, իմ ոկեր ճոկատի հրամանատարներին, իմ հայ մնացած հրամանատարներին, ովքեր իրենց կյանքը եւ իրենց ոկերների, իրենց ճոկատների կյանքը գrav են դրել հանուն Հայաստանի պետականության։ Այսօր օրն է, որ մենք բոլորով միասնական համախմբվենք եւ դուրս գանք ըndեմ բոլոր այն մարդկանց, ովքեր վարում են ոչ հայամետ քաղաքականություն։ Ոչ թե ըndեմ կառավարության, ոչ թե ըndեմ ինչ որ ուժի, այլ ըndեմ բոլորի, ում քաղաքականությունը հայամետ չէ։ Ժամանակն է վերջնական վերջակետեր դնել այս բոլոր հարցերին։ Մնացած պահանջները մենք բոլորով միասնական կքննարկենք եւ կդնենք Արաճնային խնդիրը Սյունիքի հարցն է, որը այսօր հանրության համար համար 1 խնդիրն է։ Մենք բոլորով չգիտենք, թե ինչ է կատարվում մեր հողում։ Մենք գնում ենք սահման միտեղ, որտեղ մեր վաղը հենց մեր պետությունը կարող է ասել հետ քաշվեք։ Սա լույսում չէ։ Այդ պատճառով լույսումները պետք ստանալ է ստանալ այստեղ, և մենք բոլորով միասնական կգանք հայտարարի եթե հայաստանի հանրապետությունը այսpa ինչ ունի զինված ուժեր որըսի պաշտպանի սահմանը բոլորս միասնական ենք այնտեղից կշարժվենք կվերացվենք բանակի եւ կդառնանք հայաստանի պետականության պահպանման հիմնասյունը մենք իրավունք ունենք այսպիսի պետություն ժառանգել մեր ապագա սերունդներին այո այսօր ես ստիփացեմ ասել որ սա նոր սարդարապատ է բայց ցարդարապատ է քաղաքական դաշտում եթե մենք այսօր չկարողանանք լուծել Երևանում ծառացած խնդիրները վաղը սահմանագծում մենք չենք կարողանա միասնանալ մեկ բանակի գաղափարախոսության շուրջ դրա համար բոլորով միմիայն հայաստանի հանրապետության դրոշով ոչ մի կուսակցություն ոչ մի կուսակցական ծուսանակ ոչ մի քաղաքական лоզունգ միմիայն Տերեմ Հայաստանի Հանրապետությունը։ Ինչի համար պատրաստ եմ մարտի դաշտում, քաղաքական դաշտում եւ բոլոր դաշտերում պատասխան տալ։ Մենք այս սկզբունքը պետք է որթեգենք։ Ես իմ կոչը արեցի։ Հիմա ձեր հերթն է, սիրելի հայերենակիցներ։ Բոլորը տարածեք այս ուղիղ եթերը եւ հանդես եկեք այս նույն կոչով եւ պահանջով։ Այսօր ժամը 7-ին նախագահական առանձնատան մոտ Եթե ես դույնից մենակ եល մնամ, ես պայքարելու եմ այս գաղափարների համար։ Եթե ես վերջին մարտնչողը լինեմ, ես վերջինը կմարտնչեմ։ Մնացածը ձեր որոշումն է։ Ես գնում եմ պայքարի։ Միացիթ հայ թե, հայ մարտեց եւ քեզ մտա հոգում է թե ինչ է կատարվում։ Եթե դու տեսնում ես, որ քեզ ամեն օր խափում են եւ դու չգիտես ինչ է կատարվում, կոպետության հետ ուրեմն քոտերը այսօր ժողովրդի հետ է քնախագական առանձնատան մոտ։ Բոլորից սպասելու եմ սիրելի հայրենակիցներ։ Տարածեք, միացեք եւ իրազեկեք մեր բոլոր մնացած հայրենակիցներին։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն միասնական դեպի Հայաստանի համար պայքարի, ոչ թե որևիցե քաղաքական ուժի։